Իմ կողմից հարգված Մարտուն Գրիգորյանը իր որոշումը քննարկելիս եւ կայացնելիս հանրապետականի հետ չի քննարկել, չի խորհրդակցել եւ դա եղել է իր համախոհների, իր ընտանիքի որոշումը։ Նաև ինչպես իմ նախորդ խոսքում նշել է, ելնելով նաև այն հանգամանքից, որ ինքը անկուսակցական է, մեր խմբակցություն ներկայացված է որպես անկուսակցական գործիչ, ժամանակին առաջադրվել է որպես հայրենիք կուսակցության քվոտայով եւ բնականաբար քաղաքական տեսանկյունից հանրապետականի հետ որևէ առնչություն չունի։ Մենք լավ հարաբերություն ունենք Մարտուն Գրիգորյանի հետ, հարգում ենք իրեն, բայց պետք է անկեղծ լինել եւ ասել, որ ինչպես առաջին փուլում իր մտադրության որոշումների փուլում, ինչպես հանրապետական չունեցել ներգործություն, այնպես էլ չունի, թե այս փուլում Մարտուն Գրիգորյանը ինչ որոշում կկայացնի։ Մարտուն Գրիգորյանը, կարծում եմ, ունի այն հասունությունը եւ քաղաքական եւ առհասարակ, որը իրան հնարավորություն տալիս է ճիշտ վերլուծելու իրավիճակը եւ պատեհ պահին իր որոշումը կայացնելու եւ հանրությանը ներկայացնելու։